Ha kaçı. Yes artık kapanır. Uzun hem asıl vur. İnçalin elur es iravicakı. İnçu mer hanapetücünü çi kalamar. İnçu mer joğurtu batı tovizikal. Ուղիղ երկու ամիսը մենք ոտք ենք կանել, մեր սահմանները պաշտպանելու, մեր գյուղացիներով, շրջակա գյուղի բնակչությամբ, ամբողջ այդ մեր նախկին սահմանի ուղղությամբ կոմունիկացիաներ ենք կառուցել, ճանապարհներ, միլիոնավոր դրամի ծախսեր ենք արել, այսօր մեզ պարտադրում են հետ գնացեք, ինչի համար։ Ինչու մեր պետական այրերը չեն գալիս ժողովրդին կառավարել։ Յուրաքանչյուրին իր տեղը ցույց տան, իր ուղղություն տան, որ մենք էլ կարողանանք մեր ջանքը առաջ տալ։ Պապի ջան, որ մենք ենք խոսում, մեզ ասում են ջահել են, չեն հասկանում։ Շնորհակալություն, որ այդ հարցը։ Իհարկե, մինչև երբ պետք է մենք այս խամաճիկների ձեռին կրակնանք։ Եթե չեն կարողանում կառավարեն, անցնեն իրանց տեղը, կառավարող մարդիկ գան, ուժեր գան, ինչա մենք այդքան մեր ազգը դարերի վեր խոշոր մտածողներ, խոշոր զորավարներ, այդքան տաղանդ ենք տվել, այսօր մենք անտաղանդ ենք, այդպիսի բան չկա, մեր ժողովուրդը տեսեք, այս փողոցս էր բռնած, մինչև Ղափան քաղաքը, այսքան բնակչություն, մենք չենք կարող սենց իջնել ջարդելով գնալ, բայց կառավարելա պետք 1929 թվականին Ղափանի շրջանի այդ գերի կարիերը որ կա, այդ կարիերի գերենի հատվածից մինչ Շիկաղոյի ճանապարհի վերևը 21 գյուղ Կալբիրոյի որոշմամբ հանձնվելա Ադրբեջանին։ Այսօր մարդիկ գան նստեն, հո գյուղացին, գյուղապետ մեր լիազորը այստեղ, մի երիտասարդ աղջիկ աշխատուն խելացի աղջիկը, բայց նա չի կարող բանակցի, նա ինչ պետք է բանակցի, նախ բանակցողը, այսօր են խելացի մարդկանց լրիվին քշեցիք ղրաղ, տարակ ենկում, հիմա եկել են շիմացող մարդիկ ու ուզում են բանակցել, ինչ պիտի բանակցեն։ Ճիշտ է, բա։ Պետք է աշխատել, պետք է ես չնայած դու Արիջան, ուրեմն սենց է, էլի։ Ներողություն եմ խնդրում, պարոն Մարպետ։ Ես ինչ որ ասում եմ, ձեզ իհարկե որպես պաշտոնյա վերաբերում եմ, բայց որպես մարդու չէ։ Որովհետև դուք ծառայություն ունեցող մարդ եք, ծառայել եք մեր տարածաշրջանում, ձեր տեղը մենք գիտենք, նոր էլ նշանակվել եք, այս հարցերը ձեզանով կարգավորել անհնարին է, բայց ձեզ էլ ձեր տեղն ունեք, դուք էլ ձեր պահանջը պետք է ներկայացնեք, որ երկիրը իրոք պետք է կառավարվի, ոնց կլինի։ Իրանք լրիվ էս փաստեն այդ Այսօր ինչ որ թուրքը պահանջում է մեզանից, իրանք տվել են, արել են, հիմի մեզ ասում են գնացեք պաշտպանեք, այդ ու պենց ես ինչը պաշտպանեք, եմ մարդ գալիս ասում ասա իմ տարած գնա, ես եկել եմ ստեղ, բայց 38 մարդ ավացել Հայաստանի հանրապետություն, բայց երբ որ կռվել ենք միասնական եկել ենք, մենք հաղթում ենք, հիմա այսօր մենք խաղ ժամանակ պետք է ճիշտ պլանավորեինք, որ մեր կռիվը կարայինք տայինք, եթե չենք տվել, հազարավոր մարդի մաշկի առաջ Ջաբրայելին փախել է, չեն կրվել, չեն գնացել, չեն կարողացել կրվել, հետո էդի մի օրվա բան չի, տա կաթիլ սենց եկել է լցել։ Ես երկուս կես տարվա մեջին մեր բոլորի ուղեղները լվացել են, մեր նախորդ կարող ղեկավարներին, մեր իշխանության մարդկանց, ովքեր ծառայություն ունեն, ովքեր մեզ 30 տարվա մեջին որոշակի բարեկեց կյանք էին պարգևել, նրանք բոլորին օտարեցին։ Հիմա դու ինչ ես ասում, ստեղ ասենք որպես ասում եք, այսքան մարդը դուրս է եկել, ես միանում եմ իրաց գաղափարը, համաձայն եմ,
որ մեր ժողովրդի անվտանգության համար դուրս եկել։ Դա ողջունելի է։ Ես չեմ ասում ինչի համար եք դուրս եկել, լավ եք արել։ Շնորհակալություն դրա համար։ Բայց խնդիրը նայա կրվի դաշտում ուրիշ բան են ասում, ստեղ ուրիշ բան են ասում։ Եվ եկ կրիվը սկսում է գարիկի մասին չխոսքի, իմ մասին չի։ Տղեր կան որ հա գնում են միջև վերջ։ Բայց Եթե 10%-ն է, էլի պիտի կարողանանք նավը տանենք, հասնենք իրականապատակին։ Եթե արյուսների, եթե հիմա այս ռիսկի գնալնա ճիշտ, թե խելքով գնալնա։ Խելքով գնալնա ճիշտ։ Դե դրա համար ասում եմ, հանձնաժողով սարքենք, նստենք սեղանի շուրջ։ Դիվանագիտորեն գնալնա ճիշտ։ Մենք խորանանք, ինչ հարցեր բարձրացնենք, թողան պատասխանեն։ Ուրեմն, եթե ո՞նց անենք։ Այլի ասեմ, գոնե ես մի քանի հատված կա, էլի գոնե տա բան անի։ Նորից մի բան ասեմ, էլի։ Դոկտոր դա գործեցի, փախնում են։ Հեն փախնում տղաները։ Մենք ստե չգիտենք, ինչի են տղաները հետ եկել։ Մի գուցե ուրիշ փրկություն չունեի, իրանք տեսնում էին, որ մսաղացի մեջ էի։ Մենք էլ այդ կռվում օրենքներ չկա, կռվում պետք է կռվես։ Էդ ոնց այ մեկ 200 հոգի տարել ենք, մեկ զոչ ենք տվել, ինչի համար։ Որը խնամատ ենք փորել, աղվեսի բուներ ենք սարքել, մտնել ենք, կռվել ենք, սամելոտեր ախփել, սմերչել ախփել, ամեն ինչ խփելա դիմացել ենք։ Բայց մարդ կա, չի հասածն է փախնում։ Ոնց անենք, պահենք։ Գլխիդ մարդ ա եղել։ Այդ ջոկատի գլխի մարդ։ Պարոն Մարսպետ։ Դուք փորձեր արել եք։ Տղերքի հետ գնացել եմ Շտեգովը հակարակորդու չեղկել անդ։ Մի օրի մնացալ թողալ եկել մգլես կողմը։ Ամենտեղ ու պետ փախածներից նորից ճաշտեմ սարկել մտել վել ալբաշան վերցնենք։ Դե արել ենք, ամեն ինչ արել ենք, այդ փրկենք։ Չի ստացվել։ Խի եք սաղին ձեր աշիտով չափում, պարոն Մարսպետ։ Ուժեր կաց։ Դուք վայնի գործի զինվորական գործի տեր եք եղել, արել եք։ Իսկ գիտեք թե ընդե բոլորը։ Ամեն հայ պետի մի բան անի։ Կռվում հու առաջինը ծխում են աշխատում։ Ամեն հայ պետի մի բան անի։ Լրիվս են հայ։ Պետք է մերազդական օրինակով ղեկավարենք։ Կարո՞ղ է պատերազմ չէ։